Բարի լույս բոլորին։ Երեկոյան անձրև է եկել, այսօր ավելի ցրտոտ է։ Նկատեցի գալուց, որ դիմացի արևի հատվածում են նստած կենդանիները, այստեղ ինձ չեն սպասում, բայց հիմա հետնամասով կանցնեմ, կերերն ու ջուրը կլցնեմ, ձայն կտամ և կարծում եմ նրանք դիմային արևային հատվածից կգան։ Կերերն ու ջուրը կան, հիմա փորձեմ գնալ և կանչել շունիկներին։ Ահա, Զաբելը, Ավրորան, Որձուկը։ Եկեք, երեքով է գնացել էիք տաքանալու։ Եկեք, եկեք։ Հա, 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 մի հատ չթռնես։ Հա, հա, նվզ, նվնվիկս, գնացեք դե կերեք։ Հա, պուպուշս։ Կերեք։ Ցուրտ ա եղել երեկոյան։ Հա, կերեք, կերեք։ Վայ, Զաբել, Զաբել։ Զգում եք, չէ՞, տարբերությունը, ինչպես են ուտում մյուսները և ինչպես է ուտում Զաբելը։ Դե լավ, դուք կերեք, սիրուններս, հիմա նորից ավելացնեմ, կերեք, ես մտնեմ փիսիկների մոտ, իրենց կերն էլ լցնեմ, դուրս գամ։ Այնքան համաչափ կազմակերպված են ուտում, որ չես ուզում խանգարել։ Սպասում ես, դե վազի։ Հա, դու էլ էստեղ ես սպասում, դե վազի։ Եկա։ Հա, սիրունս, դե արի։ Տես, լունտիկը գնաց։ Դու էլ։ Հա, գնացինք։ Վերջ։ Եկեք հիմա ձեզ էլ կեր տամ։ Դե, սիրուններս, կերեք ու լավ պահեք ձեզ, մինչև տեսնենք ինչ ա լինի։ Վերջ, փիսիկները կերել են, դուք կերել եք, սա էլ լրացուցիչ լցրել եմ, որ էլի ուտեք, իսկ ես գնամ։ Հա, Ավրորա ջան, հա, սիրունս, քո աչքերը չեմ մաքրել, հեսա քոնն եմ մաքրեմ նոր։ Որձուկ, լավ, այսօր չես հաճում, գնա ջուրի կախում ու որձուկ։ Արի, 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 քեզ ասում են կորի, արի, արի, ես քեզ կեր կտամ, արի։ Դու էս ինչ վատ վիճակում ես, միշտ ահավոր սոված ես։ Շատ նոր հայտնված շուն ա, դեռ հիմնական կերակրող չունի, միշտ ահավոր սաստիկ սոված ա։ Ոչ էլ ստերջացված ա, փոքրամարմին շուն։ Տեսեք ինչպես ա ուտում։ Դե լավ, հիմա էլի կտամ, կավելացնեմ, կգնամ։ Կեր, հանգիստ կեր, պուճուրս։ Հաց անձրևից հետո դեռ օրը սառն է ու ջրափոսեր են։ Իսկ շունիկներս սպասում են։ Արի, արջուկ, արի։ Վայ, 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 տես ոնց ա վազում ես, վախկոտիկս։ Ոնց ես անցկացրել գիշերն, անձրև ա եկել ահավոր։ Փախկվել ես, թաքնվել ես, էն մյուսն էլ ա թաքնվել։ Ուй։ Արի, արի, արջուկ, բա էն մյուսներն ուր են։ Եկեք իջնենք, տեսնենք որտեղ են։ Հա, արջուկս, ես եմ։ Էստեղի որձուկն էլ դու ես, հա։ Տեսնենք էստեղ ինչ է կատարվում։ Ահա։ Չկա ջրի ամանը։ Վա, հա, ինչ, ասա։ Դե համբերի, ես էլ կեր եմ տալիս, արի։ Սևուկն ու սպիտակն էլ եկան, վախկոտիկ, արի, արի, հեռվից մի սպասի, հիմա, հիմա։ Երկրորդ որձուկ եմ դնելու անուշ, գիտես։ Արջուկ, երկու տեղ էլ կա։ Եկեք, սևուկ, վախկոտ, եկեք։ Եկեք, սիրուններս, եկեք, դուք եկերեք։ Էլի ջարդված են ջրի ամանները բոլորը։ Իրենք ուտում են։ Սիրուններ, դուք էլ առաջացեք, կերեք, մի վախեցեք։ Վախկոտիկ, սևուկ, լավ։ Ես փորձեմ մի հատ աման տեսնեմ, կարող եմ գտնել ջրի համար։ Արջուկս երկու կեր ա բրոնի արել։ Մեկը պոչով ա նստել, մյուսը էստեղ։ Արջուկ ջան, որ էդ ուտես վերջանաս, վերջացնես կերդ, հետո հետև, որ պոչով պահել ես, դա էլ կուտես։ Սա ջրի աման գտնվեց։ Սա մեկ, սա երկու։ Վախկոտի ու սևուկի համար, նա ուտում ա, նա ուտում ա։ Բոլորը տեղում են, բոլորը ուտում են։ Դե գնացի արած։ Սիրունիկս։ Դե հաջողություն ձեզ։ Սևուկ։ Հենա, երկու տեղ կա կուտես։ Դու էլ կուտես, եղավ։ Կգնա կուտեք, այնտեղ կա անպայման։ Վախկոտիկ, վախկոտիկ։ Դե հաջող, լավ գնացի։ Գժուկ։ Տեսեք, դռան մոտ սպասում է Սևուկը, որովհետև այնտեղից հավանաբար կերակրում են։ Լավը, որ իրենց չեն նեղացնում, այստեղ կերակրում են, դրա համար այստեղ կեր անպայման լցնում եմ։ Երեկվա այն կնոջը ասաց, այստեղ այս սրանց մասին է փողոցի, որ կեղտոտում են շներն այս տարածքում ճանապարհի և հավաքարարը չի մաքրում, իբրև իր բոստանի դիմացն է ընկնում։ Ես էլ ասացի, թող մաքրի, ով է խանգարում, ինչի այնտեղ կարող է մաքրել, այստեղ ոչ։ Եվ ով է ասել, որ դա հենց դրսի կենդանիներն են կեղտոտել և ոչ թե տերով։ Կուտես, դեռ մյուսներին էլ կբավականացնի։ Հաջողություն։ Արի, արի գամփռս։ Լավ ես։ Հա՞։ Գամփռը լավ ա։ Հիմա կեր տամ։ Դե կեր սիրունս, կեր։ Արի, արի, փիսո, հիմա։ Արի, արի։ Հա, հանգիստ մտիկ էր, ոչ ոք այդտեղ չի գալու, քեզ չի խանգարելու։ Տատիկը, որ անցնում էր, այս շենքի բնակիչ էր, Սիրունիկին էր գովում, վայ, էդ ինչ շուն ա, ասում ա, ոչ մեկին չի թողնում, ասում ա, շենք մտնի, մի բան որ տալիս են, մինչև ինքը չուտի, չհոտոտի, ոչ մեկին չի թողնում մոտենա, ասի, գիտեմ, խոսքը Սիրունիկի մասին ա, չէ՞, գամփռ, դե լավ, լավ, մի տենց նայի, դու կեր քոնը, հիմա կավելացնեմ։ Եկավ, հեն որ ասում ա, անունը տուր, քո մասին էինք նոր խոսում, գիտես։ Ուշ, շատ դեմքն ես, ահա, պոչտել եկավ պաշտպանդ։ Ուշ, դե լավ, եկավ, հիմա, հիմա, հիմա կերակրեմ։ Ահա, վերջ, խելոք կերեք։ Դու կերեք, ես գնացի։ Սիրունիկի հետ եկար, որ դու էլ ուտես, հա, կեր։ Դե հաջողություն ձեզ։ Հա, հաչոցի ձև լսեց, սև գամփռը մի կողմից եկավ, արջը մյուս։ Հա, Սամ, դու ինչ ես հաչում։ Արջո, արի գնանք այնտեղ, ես քեզ կեր տամ, գնանք։ Հերիք ա իրար վրա գռմռաք ու կռիվ անեք։ Վերջ, դու այստեղ կեր, արջը այնտեղ ուտի, առանց կռիվ անելու, եղա՞։ Հաջողություն։ Դուք կերեք, հանգիստ մի հատ, դուք էլի սկսեցիք գզվռտոցը ձեր, վայ։